ոչինչերը լրացած դիտող Արարատի եթերում բարև ես եմ հաղորդաշարն է եւ շարունակում ենք զրույցի միջոցով ճանաչել մեր միջավայրը եւ ձեզ էլ առաջարկում ենք մշտապես մեր կողքին լինել որովհետեւ կարծում եմ զրույցը այսօր բացակայող մշակույթի թե որի անհրաժեշտություն ու մենք ունենք եւ որի միջոցով միանշանակ շատ ավելի բարի ու լուսավոր երանգներ կգտնենք մատկանց մեջ որոնք ձեզ համարել օգտակար կլինեն իսկ այսօրվա ալի զրուցակիցն է շնորհալի շատ կոմպոզիտոր երկար մայնե գյուլիանով ողջույն ող առերը եւ համանալեցիկ ժամանակում էս հետ կիսել։ Եվ եթե դեմջեք, սկսենք մասնագիտությունից, որովհետեւ կարծում եմ մասնագիտության կողմնորոշումը այդ ընտրությունը գլխավոր որոշումներից մեկն է Մարթուկյանքում։ Դրանով պայմանավորվում է հաջողությունը, ճակատագիրը, երջանկությունը, ինքնավստահությունը, ինքնաբավությունը, այդպես կարող եմ շարունակել։ Ինչ ներ շարժառիթը երաժշտության մեջ ձեզ տեսնելու։ Իվ, շատ երկար պատմություն չի, երবি շատ հետ պիտի գնամ որպեսի մանրամասնությամբ պատմեմ։ Բայց ասեմ, որ ցնողուններից նկարի չեն եւ ուզում էին ամպեման իրենց դուստրներ լինեն նկարիջ եւ ժամանակին ունեցել եմ ծութանդեսներ, մայրիկի հետ, քույրիկի հետ, Իռում. եւ եկա մի պահ որ արդեն պիտի մասնակցություն ընդրեի դա 16 տարեկանում էր, իսկ մինչև այդ ես չէի գնացել երեշտական դպրոց բայց հ, հորինում է երկեր, չէի Ավ, գրում երկեր, հորինում է, որովհետեւ գրելը չգիտեի։ ըհը եւ եւ մայրս հարցրեց ի՞նչ ես ուզում ընտրել որպես մասնագիտություն, շատ զարմացա, որ ասացի երաշտություն։ որովհետեւ ասացի, բայց լավ իմացիր, որ ես նկարչուհի եմ եւ չեմ կարող քեզ օգտակար լինել այդ հարցում, իսկ եթե ընտրեիր միուս մասնագիտությունը, իմ համար միանշանակ երաշտություններ եւ այդպես այդտեղից կսվեց իմ երաշտական ուղին։ Jesko za waknem, ha jasna, droga mara, haj, ha jasna. A wierzchym wolnym, ha jasna. Jesko za waknem, ha jasna. Im salmonali po rękach, daż nam ugande Կարթասը հայոց ճամ, ես քո զավակն եմ Հայաստան Իմ քնարական them

Arménien par mes je porte ton nom. J'attends leur pardon. Je suis arménien par, je suis arménien bien. ce que je. գնահատականը սեփական կարողությունների եւ հմտությունների թվալ ժամանակի շատ եմ գոհavorum որովհետեւ այսօր ներկայացող շատ երկհաններ ճակատավոր երկհաններ դեռ հորինում են Այդ... բայց իրենց համարում են նույնիսկ կոմպոզիտորները ոչ երկանը։ Ես կուզում հասկանալ, քանի որ բազמאստիճան կրթության եք հանդիպել ձեր ստեղծագործական գործունեության ընթացքում ու նաև բազմանոյնիտ եւ բազմերանգ, որով հետեւ տարբեր երկրներում տարբեր նույն արվեստի ճյուղի, բայց տարբեր գույների կրողներ ղեղել։ Ուզում եմ հասկանալ ըստ ծես այն կրթությունը, որը ստացել եք այդտեղ, այն աստիճանական կրթությունը, հարվярներով եւ ճազային քոլեջը, էստրադային քոլեջը եւ հարվярներով կոնսերվատորիայի աշարը տվեց ձեզ համարցակություն արևմտյան երիաժշտական քաղաքակրթության մեջ ներկայանալու։ Միանշանակ։ Երևի հենց է դիմ դիպլոմների շնորհիվ է որ ես գնացի եւ Փարիզում Սոլբոնի համալսարանում միայն ներկայացնելով ինձ դիպլոմները արդեն միանգամից մագիստրատուրա։ Ինձ առաջարկեցին կարող եմ մագիստրատուրայի միանգամից երկրորդ կուրսն ուսնել, բայց քանի որ առանց քնության իդեպ այայ լեզվի քնություն պիտի տայ ֆրանսերենի բավականաչափ պիտի գիրթ լինես այդ առումով։ Ի բայց ես նախընտրեցի մագիստրատուրայի առաջին կուրսից սկսեմ, որովհետեւ դեռ դիպլոմային աշխատանքից ոչ մի գաղափար չունեի մշակած, այսինքն պիտի զրոյից սկսեի աշխատել դիպլոմային աշխատանքի վրա, դրա համար առաջին կուրսն ստացի։ Արառց քնությունների, բայց ծերագրին ցանոթանալու հնարավորություն ունեցել են իրենք թե որպե՞ս կոմպոզիտոր չեմ անտը ներկայացել, այսինքն բնականաբար կոնսերվատորիայի այդ դիպլոմի միջոցը, այդ արդեն ֆրանսերեն թարգմանած, իրենք տեսնում են, ինչ առարկանել է սանցել, բնականաբար, քանի որ ես էլ դերազանց էի ավարտել Երևի դրանք էլ այդ պոյնտներով հաշվեցին համարժեք գտնելով, ի միанքամից առաջարկեցին առանց քննության, այո, առանց քննության մագիստրատուրայում ուսանելու ուսանելու եթե համեմատություն անցկացնենք կրթահամակարգերի մեջ ո՞ր կրթահամակարգն է ըստ ձեզ տալիս ավելի մեծ նրա որություններ, երաժշտին երաժիշտ դառնալու։ Ներ մասնագիտական տեխնիկական միջամտությունների հասկանալի են, բայց որเปզի ապակերացումը դ մեծ լինի, համարցակությունը որակյալ լինի։ Նայեք, եթե ես ինքս սովորած լինեի Փարիզի կոնսերվատորիայում, այդ ժամանակ ավելի հեշտ կլիներ համեմատականներ տանել, որเปզ երկու երկրների նույն մասնագիտական մեջ։ Բայց քանի որ Փարիզում ընտրեցի երաշտագիտությունը, որով հետեւ կոմպոզիցիայի բաժին չկար Սորբոնի համալսարանում, այդ իսկ պատճառով մի քիչ դժվար է նյյարի վրա դնել եւ այդպես արժե որել մեկը կամ մյուսը։ Բայց ասեմ, որ Սոբոնի համալսարանը ինձ միանշանակ เลզվիարումով մեծ վստահություն տվեց, որ այդ երկրում արդեն այդ օրվանից, երբ որ արդեն ավարտեցի, ես ինձ բուժշկի ղեկավարի ճակով չի զգում, այլ լիակատար ինչ-որ մեկն է։ Ձուկը ջունում այո։ Ուշադավելի համärtsակ, ուշադավելի վստահ կարող եք ձեր մ որով հետ դրանց տիրապետողն են։ Ես կուզեմ անդրադառնալ ստեղծագործական գործունեության հոդվածներից մեկում ընդդերցեցի, որ տվյալ ժամանակը թելադրում է པարզություն, եւ նույնիսկ Ֆրանսիայում այնտեղի երաժշտության, երաժշտարվեստի ներկայացուցիչները ցեզ խորթ են տվել մորանալ Ռախմանինովի եւ Խաչատրյանի մասին եւ փորձել նա հայտնի։ Ակորդները, հարմոնիաները, այո։ Հարմոնիաները, այո։ Հնայოვნինս པարզել, բայց եթե արևմտյան նույնիսկ մուլտիպլիկացիոն արվեստին անդրադառնանք, շատ հաճախ լիցվում է, հնչում է եւ Ղաչատрян, Լավագույն մուլտերում հնչում է Ղաչատрян, Ռախմանինով, եւ բացի դա նաեւ, եթե ուշադրություն դարձենք Ռախմանինովի կենսագրությանը, իր երաժշտությունն է իբրև կոմպոզիտոր, համարվում էր հին եւ նաստիպված սկսած կատարողական արվեստով ներկայանալ, որովհետեւ ասում էին, որ դու այլևս նորաձև չես, պետք է։ Ուզում եմ ասել, գուցե դրանք խապկանքներ են եւ այդ առաջարկները beren կարճաժամկետ կյանքի հավանականություն ես ինքս էլ իհարկե կողմ եմ պարզ մեղեդայնությանը երկերի մեջ mm -hmm. բայց սիրում եմ բարթ հարմոնիաներով Ահա։ Իսկ այսքան չեմ ցիրում ընդհանրապես բարձունակությունը, բայց երաշտիա մեջ միշտ բարձը եղել է հանճարեղ։ Դրա մասին մոցարտն է վկայում, մյուսներն էլ վկայում։ Չգիտեմ որտեղից է գտել, բայց կա նման բան այդ հարցազրույցը, եթե խոսել եմ, ապա երկար վեստին է դա։ Ինչո՞ւ, այո, եթե ես գնացի Շարլազնավուրի ներկերություն եւ այնտեղ անդադ բոլոր երկրերից նվագել են տալիս որբիսի հասկանային դա այնտեղ պայմանագրային կնքում որ որ երկրը պիտի իրենց հետ կնքեն որ դա երեք ես էլ 300-ից ավել երկրերի հեղինակ եմ Ու այնպես էr ստացվում, իրենց համար մի քիչ հակասական է մի աղջիկ, ով նստած է Դաշնամուր գործիքի արչև, նվագում է հասանելի այն էլ ինչ գործիքի արչև, այո, նվագում է հասանելի մեղեդիներ, բայց այդպես շատ հարուստ հարմոնիաներով իդեպ դրա համար շնորհակալ եմ Ռոբերտ Ամիրխանյանին, որ mm -hmm. ոչ միայն հարմոնիա, պոլիֆոնիա, այսինքն դու միայն այդ մեղեդին չես տեսնում երեքակորդի մեջ, այսինքն Չգիտեմ ինչպես բացատրեմ, շատ ավելի լայն է ես տեսնում։ Բազմազայն։ Բազմազայն է տեսնում։ Իս դու չես կար མ་ძան լսել, բայց միաձան նվագել։ Դրա համար ընտեղ ասում են ի՞նչ չես ուզում մի քիչ հարմոնիաները թեթեվացնել, ավելի քիչ, որ պիսի ավելի հեշտ լինի։ Ես ասում եի, չէ, եթե ուզում եք, դեզ համար կուսումնասիրեմ ավելի ուրիշ ոչ ձեր ֆրանսիական կամ ինչի դեմ։ Եվ ըստ դրա այդպես էի փորձերը եղել են, ի դեպ ասեմ, ֆրանսիական ասոցիացիայի արտիստների հետ համագործակցելու, որ կոնկրետ ժանրը են թելադրել, ես բնականաբար չէի կարող իմ այդ դեպքում թելադրել։ Եվ բնականաբար մտել եմ իրենց այդ քարակուսու եվս է تۆ իակապ գործերան ելել։ Իսկ կարծում եմ էստրադային ժանրն էլ է որոշակի էլի քարակուսի։ Դասական արվածն է որ դու կարող ես ընտրել քեզ համար նյութ ու ըստ կոպատկերացումի շարադրել ներկայացնել, բայց էստրադային ժանրը դա ավելի կոմերցիոն ժանր է եւ հարկադրաբար ստեղծում ես ինչ որ բան, որը նաեւ կվաճառվի։ Այո համար ինձ թվում է քարակուսիում լինելու հմտություններին արդեն դիրապետել եք ինձև դա։ Քանի որ տարբեր ուղղություններով է ձեր ստեցագործական գործունեությունը ցավալվել։ Ես ուզում եմ հասկանալ, որ թեգ դուք ձեզ ավելի հարմար զգում։ Դասական երաժշտության ձևաչափում, երբ կա հստակ ֆորմա, երբ կա հստակ կառուցվածք, պատկերացում, ապարտականություններ, բայց դրա հետ մեկտեղ ստեղծագործական անսահմանազատություն, էստրադային ժանրում, ֆիլմերի հետ համագործակցությունը, մանկական երգեր, ինձ համար դա ամենավտանգավոր ու ամենակարևոր յեզրույթներից մեկն է, որտեղ է զս ավելի հար, որտեղից ավելի շատ սովորեցի։ Ես ասեմ մանկականն արադարնամ արագ որ երբ որ ես վերջել եմ թողարկեցի մանկական երկերի իմ անկության հետ կերով դիրքը ես դրանք գրվել էին 8-ից երևի չի գիտեմ մանկապատանական տարիներ 13-14 տարեկանի երկերն են այդպես ճախակ հաղը արել ասեմ որ ոչ մի նոտա չեմ փոխել որովհետեւ իրենք այնքան բյուրեղյա էին եթե ես սկսեի այդպես հարմոնիա մշակել պոլիֆոնիան նոտաները փոխի արդեն դա չի լինի մանկական իրենք հենց իրենք բարձու բարձի մեջ հա հրաշք են եւ այդպես էլ թողել եմ դա մի ինձ համար հանդիպչելի արդեն այ այս օրերին դա փակվեց այդ ժողովրդական edge-ը այս օրերին չեմ գրում իսկ երկար վեստը ինձ համար դա չգիտեմ իմ ճանապարն է իմ ապսենը բայց ժամանակ առ ժամանակ արդեն երկար տարիներ արդեն չգիտեմ 20 տարի է արդեն երկար վեստում եմ ու մի քանի 100 երկերի հերինակ միտեսակ հոգնում ես չնայած որ ինքը կարող է հենց երկար վեստում լինել çapazants բազմաժանր, ասենքան կարող է լինել ֆոլկլոր կարող են ներստադային կարող են լինել մի քիչ հայനാսիրական, կարող է լինել, չի գիտեմ, զինվորական, քայլեր, կև այլն։ Եվ ըը Պոլովին վերջերս, ահ իդեպ դասականն էլ ասեմ արագ, որ դասանի համար էլ ես դա շատ լուրջ աշխատանք եմ համարում եւ պիտի ամենը ཐողնեմ եւ ընկղմվեմ այդ գործի մեջ։ Սիրով սիրով եմ շատ անում, բայց այս չի ինք փ <li>լում դրա ժամանակაც ավոք չունեմ։ իսկ վերջերս բոլորային վերջերս հայտնաբերած ինձ համար որ ես կարող եմ նաև այդ ճանրով զբաղվել ու շատ լավ կստացվի դա ինո արվեստներ որ մեծիրով սկսեցի անել մեծ հետարքրացանք եւ փաստորեն ստացվեց ես կարծում որ դա իսկապես հետագրքիր աշխատանքներից 1-ն է դա նաեւ այլ ստեղծագործողների կարեւորությունը զգալու հնարավորություն է տալիս որովհետեւ դու պիտի new theme-ի մեջ փորձ է տեղավորվել, չկործնելով կոդերագիրը, բայց դրա հետ մեկտեղ լինելով երկրորդային, ոչ ոճ առաջնային։ Ես կօգեմ մանկական երկեին անդրադառնալ, քանի որ համագործակցություն ելել է ձեր մոր հետ, փիլեր նկարչուհի։ Հեշտ է ընտանիքի անդամների հետ համագործակցել, երբ ամեն մեկը ստեղծագործող է։ Երբ յուրաքանչյուրն իր աշխարհը ունի, իր գույները ունի, իր պատկերացումները ունի, ծեր երաժշտությունն է ցերアドրել իր բարձրը։ Ես կարծում կարծությունը... եմ, եւ հեշտ է եւ դժվար։ Այսինքն հեշտ է այն առումով, որ ինքն էլ արվեստագետ է, ինքն էլ իր տեսակից բնականաբար անընդհատ ինքս ողորթում է եւ բայց դժվար է այն առումով, եթե ասեմ դժվար է, հաճելի դժվարություն է, որ ինքը կարող է իր կայացած տեսանկյունը ըմբռնել, քանի որ ես էլ արդեն անցել եմ որոշակի ճանապարհ, ես էլ արդեն իմ կայացած կոնկրետ տեսակ ունեմ ու կարծիք ունեմ դրա համար երբեմն արդեն չեն համակվում մեր տեսակետները բայց երբ որպես ընդհանրեն երաժիշտ եւ նկարչուհի այդպիսի համագործակցությունը իհարկե շատ հեշտ է եւ շատ հաճելի է ես կարծում եմ որ ձեր զավակների համար այլ ավելի հաճելի է լինելու վայելել այդ աշխատանքները որտեվ գեներն ենք այսպես ավելի ոգեշնչավորող է եւ սեփական ներաշխարը բաց այդելու ամրացնելու հնարավորություն է հավատում եմ ես քող ուժերին ես կուզեմ հասկանալ ձեզ ավելի զգում եք որ ඛաղակակը մեր մարտ։ Իմ տարածաշրջանի թե Ֆրանսիան կարծում եմ մշակույթների համախմբման կենտրոնն է եւ հատկապես Փարիզը, որները երազում են, որները փորձում են, որները գալիս են, բայց ես կարծում եմ, որ այդտեղ նաեւ կորչելու, վերանալու հնարավորություն կա, որով հետ է նա բազմերանգությունը եւ հետո այդ ազատության, բացարձակ ազատությունը, այդտեղ գտնել քո ազատությունը եւ չնիմանվել մեկ ուրիշին, բավականին դժվար է։ Ես երևի ավելի մարդկային տեսանկյունից նայեմ այս mm -hmm. հարցին, որ ա, ինձ համար կոնկրետ ավելի դժվար եղավ մարդկային տեսակով, երբ որ լինում ես Հայաստանի թոհու բոհով անցած ջերմ փայլուն աճուկներով, չգիտեմ, ամբողջ շրջտ ընկերներ, ամեն ինչ կյանքը լավ է հիանալի է, այսինքն բավականին ընկերական կողմից թեվ ու թիկունք, չգիտեմ, ես շատ ënկերասեր ազնվ որի ցնամ եւ շատ աշխուր իսկ այնտեղ ամեն մեկը իր կյանքով ամեն մեկը իր գործով այդպես մի քիչ ეგոիստ անկի ուղին բռնած ամեն մեկը իր հոքսով նույնիսկ ասենք քու քույրը եղբոր խնդրի մեջ չի խառնվում, ծնողը եսավակի հետ կապ չունի, այսինքն դա ինքն էլ շատ խորթ է։ Միակ բանը, որ կարող եմ առանձնացնել, որ ինքն էլ շատ շատ դժվար էր, այստեղի ջերմությունն է, այնտեղի սառնությունը։ Բայց իհարկե արդեն 10 տարուց մի փոքրիկ ավել արդեն դերևեն բնակվում, գտել եմ, գիտեմ արդեն ֆրանսացիների հետ ուրիշ քաղաքականով էս Աներկայանում բնականաբար այնտեղ հայը մշակույթում ուրիշ։ Բայց ես կարծում եմ, որ դուք նաև հաջորակներից մեկն եք, որովհետև դartzialt dvatsnerից մեկում հանդիպեցի, որ ձեր ամուսինն է ապարտադրում, որเปզի երեխաները խոսեն հայերեն։ Այո։ Կարծեմ դա բարձր vorak է եւ ինչ որ անհատական մոտեցում է որը դարձյալ ջերմությանը մոտ գտնվելու ցուցանիշ է կարծեմ նա է իր տեսակով երևի ավելի մետադարաշրջանին բնորոշ է եթե բնդում է ਤੇ երևի քաղաքակրտությունից է գալիս հենց ինքնն էլ Արդեն ինձ հետ ապրելով ինքն ամուսինից է լինելով ֆրանսիացի արդեն խոսում է հայերեն։ Ճիշտ է, չեմ կարող ասել հոյակապ խոսում է, բայց կարող է իր մտքերը լյովին, այսինքն հասկացվել։ Իսկ այո, զավակներիս հետ դե դե պատկերացեք նման ինտերնացիոնալ ընտանիք, որ երեխան պատծվում է մայրիկի հետ խոսում է հայերեն, պատծվում է հայրիկի հետ ֆրանսախոսում է ֆրանսերեն։ Երեխայի համար այդ վարքությունը բարիերը հաղթահարելու համար եւ նույնն էլ ես այսինքն ամստոս այդ ֆրանսերեն եմ խոսում երեխաների հետ հայերեն այդ պիտի այնքան վարժ լինի ու երբեմն ասենք գուցե կենցաղային են հոգսերից մի քիչ արդեն էլ էներգիա չունես մեկել ավտոմատ կերպով Զավակդ քեզ հարց եք տալիս՝ դու ֆրանսերենով ու դու ֆրանսերենով ես պատասխանում։ Այդ ժամանակ ամուսինըս մեջ էր մտնում, ասում էր՝ «Չէ, այդպիսի բան չկա»։ Պարտադիր պիտի, եթե նույնիսկ երեխան սխալվես, դու պարտադիր չպիտի մորանաս, միշտ հայերենով, միշտ հայերենով գոնը դու, օտար երկրում պիտի միշտ հայերենով իրենց հետ շփվես։ Շատ կարևոր է եւ շատ շնորհակալ եմ ձեզ ամուսին, որ այդ մտածումը ցույց Փողանցը որքանով փոխադարձվում են համագործակցություններ, այսինքն որքանով այն մտքերը, այն յերանգները, այն ապատկերացումները, որոնք ունեք եւ բարձրաձայնում եք երիաժշտության ու խոսքի միջոցով, համընկնում են այսօրվա կատարողների ապատկերացումի հետ։ Հեշտ է դժվար է, տալիս է դա հնարավորություն ոգեշնչման։ Այսօրվա կատարողը պիտի հասկանամ այսօրվա կատարողը վ Հայաստանում թե Եվրոպայում։ հայաստանու Որտեւայից հետո կանցնենք Եվրոպա։ Այսօրվա կատարողի վոճի մեծ շատ բան է փոխվել իհարկե դասតարյանց ուրիշեր դասតարյանց իմ երկերը օրինակ չգիտեմ คริสตินե เปเปլան հրաժեշտ է մա պետրոսյան կառունքներ ես զուզավակնեմ հայաստանը դրանք այդպիսի երկեր են որ ամեն տեղ հնչում են եւ հաճելի է այսօր այդ, այդ, այդ էսթետիկայից զուրկ երաշտությունը ئنքան է գերիշխում եթե նույնիսկ կատարողը գալիս է քեզ մոտ արդեն ասում է դա շատ գեղեցիկ է բայց դա չեն լսի Արդեն դա ցավալի է։ Դրա համար ես հարցրեցի, որ երկրի մասին է խոսքը։ Իսկ այնտեղ լսում են։ Դե այնտեղ բնականաբար ես Ֆրանսիայի հենց ոչով եմ ստեղծագործում, հենց ֆրանսացիների համար, հենց այդ ոչով, այսինքան աշխատանքը ճիշտ տունով գնում է բայց գործում ամենուր կա вориակալ նո անորակը։ Իհարկե, բնականում հասկանալ են տեղի ու գնդիր այն вориակալն է պահանջում, թե իրենք են ներկայացնում вориակալը, որը դառնում է։ Այստեղ պարզապես ես կուզենայի մի փոքր հասկանալ, որ այդ հենց անուններով ասենք, հա, ռաբիզ երաշխտությունը պետք չի օրինակ հերոստատեսությամբ ռոպագանդել եւ ասել, սա է, սա է մշակույթը կամ ասենք մրցույթներում դրանով ներկայանալ կամ, չգիտեմ, հիմա ասեմ մի պարադոքսալ բան, վերջերս ռաբիզ երաշխտության պետ ստիպի սպիտակտի հայկոյ երաբիզացիանը ֆրանսիայում ամբողջ ֆրանսիան դա է երբում նույնիսկ հասկանալով ֆրանսիան գիտեմ սարսափելի ինձ համար ես չեմ հասկանում Ահա դե հիմա եկեք աշխարհին կոմիտաս երկացնենք դա ավելի բարթ է կարծում եմ չէ ավելի բարթ է Աստծիս, ես կարծում եմ, եթե լավ աշխատենք բարթվոջին չի կա բարձրացնել։ Նայեք, կոմերցիոն երաշցան մեջ եմ ասում։ Իհարկե միշտ կոմիտասը եղել է իր արժեքում, իր իր համապատասխան բեմում, այսինքն չպիտի խառնենք մյուսը։ Իսկ այդ ռաբի երաշցան պիտի լինի ռեստորաններում, մարդկանց գինարբուկների ժամանակ, զվարճալի, չի գիտեմ, խնջույքների ժամանակ, բայց ոչ մաթոցվի որպես մշակույթ եւ երեխաները ամենտեղ ԹՎԵՆերով կամ ռադիոներով դա լսեն որպես մշակույթ, դա սխալ եմ համարում հասկանում եմ լավ համագործակցություններ եմ ձեզ մաղթում հուսամ ու նա որ նախкинуմ ձեր ընտրած ճանապարհը շարունակություն կունենա եւ կլինեն ստեղծագործողներ որոնք չեն վախենա վորակյալից որովհետեւ հասարակությունը իսկապես վորակյալ է եթե իրեն ճիշտ մտուցես ինքը միանշանակ վորակյալի հետ եวิต գնացողն է ես կուզեմ նաեւ հասկանալ էստրադային ժանրում ուղղվածությունները որքանով որովհետեւ ինքն լինելը ես կարծում եմ որ մեր ժամանակի համար մի փոքր առավելություն է կարող է դամարթիկ ինչ սխալ են սխալ հաս ան բայց վստահ կարող եմ ասել որ կյանքի ավելի խիտ գույները տեսնելու համար որովհետեւ մենք ավելի զգացմունքային ենք իսկ ես ուզում եմ հասկանալ մեր հասարակություն այս առումով ժանրի որ գույնի հետ է համագործակցել եզ ավելի հեշտ եղել օրինակ չգիտեմ հայերեն հայերեն սիրական երգերը նույն վստահությամբ են գրվել ու նաև նույն ակնկալիքներն եկ ունեցել ինչ լիրիկական սիրային Եմ երբ որ լույսաշխար է գալիս ինքը չի հարցնում այս բանին ինքը պիտի լիրիկական լինի թե հայնասիրական չգիտեմ պորտգում է ըհը վերջերս մի երկրեցի ապրիլյան պատերազմի օրերին էր ըհը երկը ծնվեց ընդհանանը չգիտեմ երևի 2 ռոպեյում դիշերներ եւ դրա մասին երևի առանձին կպատմեմ որովհետեւ երկար պատմություն ունի ը պարզապես ասեմ որ երբ որ լցված ես Այդ պատերազմի օրերն էր, դրանով էս դու ապրում։ Ու կայծնել եղավ հայրենիքից մի տղա, որ ինչ էի ճանաչում, ուղարկեց մի տեքստ, որը շատ չացիրեցի, mm -hmm. շատ ցիրեցի, ու ինձ մոդել շատ ուժալ էր։ Կեսգիշերն անց։ Այդպես կարդացի, չգիտեմ, այն որ ամբողջ մարմինովս սարսուռացավ, ու, ու միանգամից ես մի այդ միա մի ժամանակ կարդում եմ տեքստը եւ yeah, մեղեդին գալիս է։ Այդպես հիմա աստորեն ուրախ եմ, որ այս երկը արդեն զայնագրվում է եւ շտով տեսահոլովակի տեսków հանդես կգա, ասեն որ հրաչան է Սաֆարյան երկում գեղեցիկ իր կատարումով, Արաթորոսյանն է գործիքավորել Մուրզոն, գեղեցիկ երգ է ստացվել։ Ուզում եմ ասեմ, միշնչով գրված երգերը, որ այդպես չես նստնուվա, հիմա մտածեմ ինչ ակորդ վերցրեմ այստողի վրա, ինչպես է ստորակետ ապացուցում Մեղեդու մեջ, այսինքն մտածված չի, դրանք ավելի արագ են շուրթից շուրթ տարածվում։ Քան թե մտածված, ասենք Ինչո՞ւ մեկը ենթադրենք երբ եթե պատվիրել դու պիտի այդ իր քարակոսումի մեջ տեղավորվես այդ դիապազոնի կամ բայց այդ բանի չես զգում, դա շատ ավելի դժվար է։ Միանշան է քերքե, իսկ կիրառում եք արդյոք այն գործիքները, որոնց տիրապետում եք։ Հավանաբար ասում են, երբ անցնում ես դպրոց, մենք զրույցից առաջ ենք խոսում ենք, որ Ռոբերտ Ամիրխանյանը ինչ-որ միջոցներ է զս զը զը առաջարկում ավելի հեշտ վարժվելու եւ տիրապետելու համար կոմպոզիտորական ձիքը, բայց ես ուզում եմ հասկանալ որքանով այդ գուտակումները հետո սկսում ես օկտագորցել որովհետև ասում են որ գուտակումները լինում են հետո դրանցից հրաժարվում ես ու ստեղնագործում ես այնպես ինչպես ուզում ես Ահա, ես մեծ pašar եմ ունեցել ու ես ուրախ եմ, որ իմ կյանքում եղել են Ստեփան Շահայանը որպես հարմոնիայի դասատուն, Ռոբերտ Ամիրխանյանը, Վարդան Աճեմյանը, Փաշինյանը նորից կոնսերվատորիայում հենց որ ինքներ հարմոնիայի դասագիրքը գրել։ <yyed> Իրանք ամեն մեկը իրենց պարտադիր չէ իրեն գրքերով ինձ սովորեցտային։ Կարող է մի նախադասություն ասեմ, եւ ոչ էլ ասեմ 20 տարի հետո ես այդ նախադասությունը միջև օրս, ինձ համար որպես դոգմա, դա իսկապես այդպես է, օրինակ Ռոբերտ Ամիրխանյանը վերցնում այդը մեր քաղաքական թերթերը եւ այն մեղեդու էր վերածում այսինքն պարտավոր պարտադիր չէ որ հենց լիրիկական լինի որ մեջը մեղեդի լինի ཐակնված ցանկացած տեքստի հետեւում կարող ենք եթե այո եթե ունես նման տաղանդ կարող ես վերցանել այդ հետեւում ཐակնված մեղեդին Շակարյանից հիշում եմ որ դաշնամուրներ փակում եւ գաֆարիչի վրա ինքնակնվագում ասում են թող ներքին լսողությունը ավելի զարգանա ավելի դա եմ հիշում եւ Շակարյանից հիշում եմ որ ասում են իսկով ես ասել զուգահեռ կմիտաներ չի կարելի օգտագործել իսկ դու իմանալով հանդերձ այդ ամբողջ Փաշինյանի հաստափոր դասակիրքը անգիր իմանալով օրենքները լերի օրենքները խախտի հիմնվելով կո ականջի այդ բնությանը եւ այդպես էլ արեցի կոնսերվատորիայի քնությանը կոպիտ խախտումներ անելով ի դեպ ասեմ հա հարմոնիայի խախտումներ անելով զուգահեռ բայց ականջի վրա հիմնվելով եւ ստացա 20 բալ 20-ից 20 բալ ո՞ւզում ասեմ այնպեսի փարկասը ունեցել եմ կարևոր ինձ համար ճակատագրի բերումով յեղել են նմ երկարաների իմ կյանքում որ մինչևորս իրենց խորրթը Փաստորեն Ստեփան Շահկայանը նույնպես առաջարկում էր իմանալով հրաժարվել, որովհետեւի սեփական ազատությունը ձեռբերել։ Անչափ շնորհակալ եմ Այնե ջան։ Սիրով։ Մաղթում եմ ել լավ ելի հաջող խնդածք, որովհետեւ իսկապես ես կարծում եմ, որ հաջողակներից մեկն եք։ Ունեք ձեր բնությունն ու ունեք աշխատասիրություն, բայց դրա հետ մեկտեղ ինձ թվում է ձեր տրամադրվածությունը ավելի լուսավոր է, որ նույն լուսավորությամբ ցեզ փոխադարձում է։ Թող այդ լուսավորությունը մեծանա համագործակցությունները նույնպես հաջորդ անգամ խոսենք արդեն, չգիտեմ, կային κιնոյի հետ համագործակցություն, այնպեսի մեծությունների հետ ինչպիսիք են այսօրվա կինո արվեստում գլխավորներ ու այդպես շառունակ։ Իհարկե, բայց ամեն ինչ լինի այնպես ինչպես դուք եք ուզում, մեզ համար էլ հաճելի ու մեզ զարգացնող ու գրթող։ Ինչ-որ կարելի։ Անշարժ շնորհակալ եմ ձեր հարգալության հյուրը լինելու համար եւ այդ լուսավորության համար պարզապես կուզեմ շնորհակալ լինել մեկ անգամ ես ցնողներից։ Ես կարծում եմ, որ ամենագլխավորը երախտա երախտիքի զգացում ունենալն է։ Եթե մենք ունենք այդ զգացողությունը, <doctrine> միանշանակ ձեր զավակներն էլ կհիշեն եւ կգնահատեն այն <š soda> հատիկին մյան ճանակ նա մեզ ապրեցնելու հանդիպել եմ դարձած ըսելու ակնկալիքով առայժմ